Բարև ձեզ։ Ձեզ հետ Տիգնիսի ոդքասթն է։ Մենք շարունակում ենք խոսել իրավական թեմաների մասին եւ հատկապես սնանկության մասին։ Մենք շարունակում ենք այս թեմայից խոսել իրավաբանական գիտությունների տեխնացու ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի դասախոս Արսեն Հովհաննիսյանի հետ, որը նաեւ հանդիսանում է BLC Group ընկերության հիմնադիր գործընկերը։ Բարև ձեզ Արսեն, կրկին ողջունում եմ ձեզ մեր տաղավարում։ Շարունակենք խոսել սնանկության վարույթի մասին։ Անցած հաղորդմանը մենք խոսում էինք ֆիզիկական անձանց սնանկության մասին, ինչպես նաև համառոտ անդրադարձանք նաև ընդհանուր սնանկության ինստիտուտի մասին, ինչպես է դա տեղի ունենում, որ դեպքերում եւ այլն։ Հիշեցնեմ մեր դիտողներին, որ կարող եք մեր նախորդ հաղորդմանը ծանոթանալ Տիգնիսի YouTube-յան ալիքում, որում մենք բավական հետաքրքիր հարցեր ենք քննարկել եւ այն նայելով դուք ավելի ճիշտ եւ ամբողջական կհասկանաք նաև այս հաղորդումը։ Արսեն, այսօր մենք խոսում ենք ընկերությունների սնանկության մասին եւ քանի որ Տիգնիսին ինքը զբաղվում է կառուցապատման հարցերով, ավելի հետաքրքրում է մեզ հենց կառուցապատման ոլորտում սնանկության հնարավորությունները եւ ընթացակարգերը։ Ցավոք սրտի վերջերս հանդիպում են դեպքեր, երբ տարբեր կառուցապատող ընկերություններ սնանկ են ճանաչվում եւ այստեղ հարց է առաջանում, թե ինչ պետք է անեն այն անձինք, ֆիզիկական կամ իրավաբանական, որոնք ունեն պայմանագրեր կնքած այդ կառուցապատող ընկերությունների հետ, դերևս նրանց գույքը, այսինքն գնորդների գույքը իրենց հանձնված չէ եւ փաստորեն մարդիկ կանգնում են փաստի առաջ։ Ինչ անել։ Այո, իրավացի եք։ Կառուցապատում իրականացնող կազմակերպությունների սնանկությունը ավելի լայն սպեկտր հարաբերություններ է ընդգրկում, որովհետև կառուցապատումը բացի բուն կառուցապատման գործընթացից ինքը ենթադրում է բազմապիսի հարաբերությունների ծավալում, թե կառուցապատման համար ֆինանսական միջոցներ ներգրավելու շրջանակում ֆինանսական կազմակերպությունների հետ հարաբերություններ, թե կապալառուների հետ հարաբերություններ եւ թե ի վերջո գնորդների հետ հարաբերություններ։ Հետևաբար կառուցապատողի սնանկ ճանաչվելը անխուսափելիորեն ազդում է բոլոր հարաբերությունների վրա։ Ես մի փոքր հիշեցում անեմ նաեւ մեր դիտողների համար, որ երբ որ կառուցապատումը սկսում է, կառուցապատողը սկսում է վաճառել գնման իրավունքի, այսպես ասած, պայմանագրեր կնքել եւ վաճառել գնման իրավունքը գնորդներին։ Լինում է հնարավոր է երկու տարբերակ։ Կառուցապատողը սնանկ է ճանաչում մինչև ավարտական ակտը շինարարության հաստատելը, այսինքն դերևս գնման իրավունքի փուլում եւ անձը ունի ընդամենը գնման իրավունք եւ դերևս չի հանդիսանում ավարտուն գույքի սեփականատեր։ Եվ կառուցապատողը կարող է սնանկ ճանաչվել փոխանցման ակտը ստորագրելուց հետո, այսինքն երբ որ արդեն բնակարանը հանձնել է գնորդին։ Կխնդրեմ մի քիչ ավելի մանրամասնեք, թե ինչ ռիսկեր ունեն գնորդները այս երկու փուլերի դեպքում։ Այո, երկու փուլերի դեպքում էլ գնորդներն իրականում մեծ ռիսկեր ունեն, որովհետև կառուցապատողի սնանկության բացասական հետևանքների, այսպես ճակերտավոր ասած, շահառուն գնորդներն են։ Ի համեմատություն մնացած հարաբերության մասնակիցների, բանկերի կամ գործընկերների։ Ինչու՞, որովհետև գնորդները ավելի, եթե շատ, այսպես ասած, պայմանական բառ օգտագործենք, ավելի անպաշտպան են։ Ավելի խոցելի է։ Ավելի խոցելի է։ Բանկը ունի օրինակ գրավ, որով ապահոված է իր կողմից կամ իր նկատմամբ ստանձնած պարտավորությունները, իսկ գնորդը ոչինչ չունի բացի նրանից, որ գումար է տվել եւ դեռ իր գնման իրավունքը գրավի տակ է գտնվում, եթե վարկ է վերցրել։ Այո։ Եվ միակ բանը, որ գնորդը ունի, կարող է ունենալ, նման հնարավորություն կա, դա կառուցապատողի հատուկ հաշվին վճարված գումարների տնօրինման սահմանափակումներն են, հօգուտ գնորդի, եթե այդպիսի սահմանափակումների, այսպես ասած, սահմանափակումների շրջանակը չի նեղացվել գնման իրավունքի պայմանագրով։ Այլ երաշխիքներ նման պարագայում չունեն, ավելին մանավանդ ռիսկ ունեն, եթե նրանք իրենց գնման իրավունքը ձեռք են բերել այլ ֆինանսական կազմակերպությունից բանկից վարկավորման միջոցով։ Սա ավելի է խորացնում տվյալ ռիսկը։ Երկու իրավիճակ նկարագրեցիք, մեկը մինչև փոխանցման ակտ կնքելը, մեկը փոխանցման ակտ կնքելուց հետո։ Մինչև փոխանցման ակտ կնքել ունենք հետևյալ իրավիճակը։ Ընդհանրապես գնման իրավունքի պայմանագրերի դեպքում, եթե խոսքը գնում է ֆինանսավորման մասին, երկու մեխանիզմ կա։ Մեկը սեփական միջոցների հաշվին, մեկ կամ վարկավորման միջոցով։ Եթե գնորդը սեփական միջոցների հաշվին ձեռք է բերում ուրեմն բնակարանը, այսինքն նա կատարում է պայմանագրով նախատեսված վճարումները, գալիս է փոխանցման ակտը կնքելու պահը, սակայն մինչև փոխանցման ակտը կնքելը ցանկացած պահի տվյալ կառուցապատող սնանկ է ճանաչվում։ Այս պարագայում գնորդի առջև կանգնում է հետևյալ խնդիրը. ինչ անել իր գնման իրավունքի հետ։
եթե օրինակ նա ունի դեռևս վճարումներ կատարելու։ Շարունակել արդյոք վճարումներ կատարել, թե դադարեցնել վճարումների կատարումը եւ նախաձեռնել օրինակ պայմանագիր է լուծելու իր կատարած վճարումները հետ պահանջելու գործընթաց։ Այսինքն նախ գնորդը ինքը պետք է իր համար հասկանա ինչն է իրեն ձեռնտու։ Գնորդը ուզում է շարունակել վճարումներ կատարել եւ ստանալ իր բնականը, որտեղ գնորդի հիմնական նպատակը բնականը ստանալն է։ Եթե նման հնարավորությունը, եթե մենք նայենք օրենքի տեսանկյունից, ավարտական ակտ, այսինքն ավարտի փաստագրում ստացած կառուցապատման պրոյեկտի պարագայում սնանկության կառավարիչը առաջարկում է գնորդներին, որպեսզի նրանք փոխանցման ակտ կնքեն կատարելով մնացորդային վճարումները։ Նման պարագայում գնորդները կարող են ունենալ այն երաշխիքը, որ այդ վճարումը կատարելով փոխանցման ակտը իրենց հետ կկնքվի։ Տեսեք, կան գնորդներ, ինչպես դուք նշեցիք, որոնք վարկ են վերցրել եւ վարկով են ձեռք բերել այդ բնականը կամ ձեռք բերում բնականը։ Եվ եթե վարկով են ձեռք բերում, ամբողջ գումարը արդեն վճարված է կառուցապատողին եւ իրենք պարտավորություն չունեն կառուցապատողի նկատմամբ, ինչը ենթադրում է, որ եթե վարկով եք դուք գույք բնական գնում եւ եթե կառուցապատողը սնանկ է ճանաչվել, ապա դուք ուղղակի կարող եք կնքել փոխանցման ակտ, որովհետեւ բնականի համար արդեն վճարել եք։ Եվ այդ խնդիրը ըստ էության կարծես թե չկա։ Իսկ եթե գնորդը բնական է ձեռք բերում ոչ թե վարկով, այլ տարաժամկետ վճարումների միջոցով, այս դեպքում գնորդը պարտավոր է ամբողջ գումարը վճարել, թե նույն տարաժամկետ վճարումների սխեման շարունակում է գործել այնպես, ինչպես պայմանագրով նախատեսված է։ Ինչ եմ հարց տալիս, որտեղ սնանկության փուլում շատ հաճախ պահանջվում է օրենքով էլ պահանջվում է, որ պարտավորությունը ավելի շուտ կատարվեն, քան նրանք նախատեսված են, որ պետք է կատարվեն պայմանագրով։ Արդյոք այս դեպքում մենք ունենք նման խնդիր, թե ոչ։ Նման իրավիճակը օրենքը հստակ չի կարգավորում եւ նման պարագայում գործում են սնանկության մասին օրենքի այլ կարգավորումներ, այլ տրամաբանություն է այստեղ գործում։ Սնանկ ճանաչված ընկերության հանդեպ պարտավորության կատարումը սնանկության վարույթի համար ունի կարևոր նշանակություն։ Եվ եթե գումար պետք է ստանա սնանկ ճանաչված պարտապանը, կառուցապատողը, ապա այդ գումարները ստանալուն որևէ խոչընդոտ չպետք է լինի։ Այլ է հարցը, եթե այդ սնանկ ճանաչված կառուցապատողը պետք է դրան համարժեք այլ գույքային պարտավորություն կատարի։ Այդ պարագայում արդեն մենք տարբեր ընթացակարգերի հետ գործ ունենք, երբ որ սնանկության կառավարչի վերահսկողության եւ դատարանի վերահսկողության ներքո այդ պայմանագրերը, որոնք նախատեսում են կառուցապատողի համար եւս որոշակի գույքային պարտավորություն, կարող են շարունակվել։ Օրենքը նախատեսում է այն իրավիճակը, երբ ամեն ինչ ավարտվել է, այսինքն կառուցապատողը չունի այլ պարտավորություն, քան փոխանցման ակտը կնքելն է, եւ այս պարագայում, եթե վարկով է, այսինքն վարկավորման միջոցով է ամբողջը վճարված է, պարզապես կնքում է, տարաժամկետի դեպքում ինչ մնացել է, դա պետք է վճարվի։ Սակայն սնանկության կառավարիչը, եթե մենք խոսում ենք այն մասին, որ սնանկության կառավարիչը գնում է պարտավորությունների կատարման հետևից, սնանկության կառավարիչը պետք է, եթե ցանկանում է ավելի շուտ ստանա այն գումարները, որոնք ըստ ժամանակացույցի վճարում են, պետք է իրավական գործընթացներ նախաձեռնի դրա կապակցությամբ եւ դրա համար պետք է անհրաժեշտ հիմքեր լինեն, այսինքն պայմանագրային պարտավորությունն ավելի վաղ կատարելուն հարկադրելու տեսանկյունից, բայց պարզապես օրենքի տեսանկյունից գնորդները չունեն ավելի վաղ կատարելու պարտականություն միայն կառուցապատողի սնանկ ճանաչվելու հանգամանքով պայմանավորված։ Այստեղ մենք էլի պետք է գնանք հետ մեր նախորդ հաղորդում, եթե դուք չեք նայել, կարող եք նայել մեր YouTube-յան ալիքում, որտեղ մենք քննարկում ենք այն հանգամանքը, որ սնանկության process-ը դա նախ եւ առաջ ընկերության պարտավորությունների մարելու, պարտադերի իրավունքները պաշտպանելու եւ ընկերությունը առողջացնելու նպատակի հետապնդում։ Եվ մենք պետք է նաեւ նայենք, տեսնենք, թե ինչի պատճառով է կառուցապատողը սնանկ ճանաչվել։ Վերջ-վերջը եղել է ինչ-որ պարտավորություն, որի համար սնանկ է ճանաչվել։ Եվ սնանկության կառավարչի հիմնական խնդիրը պետք է լինի ոչ թե անձանցից գումարներ հավաքելը, այլ պետք է լինի այնպես կառավարելը, որ այդ պարտավորությունը մարվի։ Եթե պարտավորությունը մարվի, ես լավագույն դեպքում եմ ասում եւ լավ սնանկության կառավարիչը հենց այդ դա էլ պետք է անի։ Եթե պարտավորությունը մարվի, ընկերությունը կառողջանա եւ կշարունակի նույն կերպով պայմանագրային պարտավորություններ կատարում իր գնորդների նկատմամբ, այսինքն եթե ինչ-որ մեկը տարաժամկետ վճարմամբ պետք է ձեռք բերել բնական, կշարունակի պայմանագրով նախատեսված տարաժամկետ վճարումը։ Իհարկե շատ կարևոր է հասկանալ, թե ինչ պարտավորություն համար է կառուցապատողը սնանկ ճանաչվել։ Եվ այստեղ կարծում եմ, եթե մենք ելնենք օրենքի տրամաբանությունից,
մեծ խնդիրներ պետք է որ չլինեն, որովհետև շատ հաճախ կառուցապատողը ինքը սնանկ է ճանաչում ոչ մեծ գումարների պատճառով, բայց լինում են դեպքեր, որ կառուցապատողը ուղղակի չի կարող կառուցապատումը ավարտել եւ չի ավարտում, որի հետևանքով է սնանկ ճանաչում։ Ուղղակի մի բան հիշեցնենք, որ մեր օրենսդրությունը այնպես է փոխվել, կա կառուցապատողի հատուկ հաշիվ, որտեղ ուղղվում են բոլոր գումարները, որոնք նպատակ ունեն ապահովել շենքի կառուցումը եւ որը խիստ վերահսկողության տակ է գտնվում բանկի կողմից, որը սպասարկում է այդ կառուցապատման հաշիվը, կա քաղաքացիական օրենսգիրք, որը սահմանում է հստակ տոկոսաբաժիններ, որոնցով կարող են գումարները բաց թողնվել, այսինքն կառուցապատողը չի կարող միանգամից 100%-ը վերցնել գումարը եւ փախնել սկզբից 50%, դու 75, վերջում նույնիսկ 5% մնում է մինչեւ 1 տարի կպարզի, որ շենքում խնդիրներ չկան, այսինքն իմ կարծիքով օբյեկտիվ տեսանկյունից կառուցապատողի սնանկ ճանաչելը նախ շատ դժվար գործընթաց է, որ պետք է լինի, որովհետեւ օրենսդրորեն մենք ունենք բոլոր հնարավոր տարբերակները ապահովելու համար շենքի կառուցումը, բայց եթե վրա է հասնում, պետք է հստակ հասկանանք որոնք են պատճառները եւ փորձենք այդ պատճառները լուծել, ոչ թե անձանց զրկել իրենց սեփականությունից, որովհետեւ հավատացեք, երբ որ մարդ տարաժամկետ վճարումով է առնում բնականան, շատերը նախատեսում են, որ պետք է վճարեն բնականի համար 5 տարի, 10 տարի եւ ակնհայտ է, որ դու չես կարող այդ անձից միանգամից ամբողջ գումարը վերցնել, մանավանդ որ հիմա բնականները այդքան էլ էժան չեն, թանկ են, եւ բացի այդ մենք հասկանում ենք նաեւ, որ սնանկության գործընթացը չի կարող 10-15 տարի շարունակվել, մինչեւ բոլորը իրենց տարաժամկետ վճարումները կանեն։ Այո, այդ խնդիրն իրականում առկա է։ Պարզապես պետք է ի նկատի ունենալ շատ կարևոր հանգամանք, որ առաջին հերթին սնանկության մասին օրենքը կառուցապատողի սնանկության առանձնահատկություն չի նախատեսում։ Այսինքն այն բոլոր հիմքերը, որոնք մենք նախորդ հանդիպման ժամանակ քննարկեցինք, հավասարապես կիրառելի են նաև կառուցապատողի դեպքում, այսինքն 2 միլիոն դրամ եւ 90 կետանց եւ անվիճելիություն։ Որը միշտ ավելի է կառուցապատողի։ Դա հաշվի առնելով կառուցապատման գործունեության առանձնահատկությունները, այդ ռիսկը միշտ կարող է լինել։ Այնուամենայնիվ օրենքը նման հնարավորություն է նախատեսել, հետեւաբար կառուցապատողները եւս այս պարագայում կարող են սնանկ ճանաչվել։ Պարզապես կառուցապատողի սնանկ ճանաչվելը կարծես թե պետք է ավելի բարդ գործընթաց լինի, որովհետև կառուցապատումը ենթադրում է ավելի մասնագիտական մոտեցում հարցին, բոլոր ռիսկերը հաշվի առնել, եւ եթե սուբյեկտը ցանկանում է մտնել տվյալ գործունեության մեջ, այդ պրոյեկտի մեջ, ապա նա պետք է գնահատի բոլոր ռիսկերը, այդ թվում ֆինանսական ռիսկերը եւ կառուցապատումը ավարտին հասցնելու հնարավորությունը։ Սակայն հնարավոր են դեպքեր օբյեկտիվորեն անձը չկարողանա գնահատել իր ռիսկերը, այդ թվում շուկայում տեղի ունեցող փոփոխությունները, տատանումները եւ ճանաչվի սնանկ, որի պարագայում գնորդների իրավունքները պետք է երաշխավորվեն, պաշտպանվեն, սակայն ինչպես նշեցի, զուտ սնանկության վարույթի տեսանկյունից որպես պաշտպանության երաշխիք նախատեսված է փաստագրված շենքում ուրեմն փոխանցման ակտ կնքելու հնարավորություն։ Մնացած պարագաներում արդեն մենք գործ ունենք սնանկության կառավարչի պրոֆեսիոնալ մոտեցման հետ։ Կարծում եմ ճիշտ կլինի, որ մեր պետությունը, ինչպես օրինակ բանկերի դեպքում, երբ կա բանկերի սնանկության մասին հատուկ կարգավորում եւ դա դուրս է ընդհանուր սնանկության կարգավորումներից, հաշվի առնելով նաեւ կառուցապատման բնագավառը եւ դրա առանձնահատկությունը, որի մասին դուք շատ ճիշտ նշեցիք, ճիշտ կլինի, որ մեր պետությունը շատ արագ կատարի որոշակի օրենսդրական փոփոխություններ կամ օրենսդրական ակտի ընդունում, որով կկարգավորի հենց կառուցապատողների սնանկության գործընթացը եւ հատկապես ինձ թվում է հաշվի առնելով այն հանգամանքը, որ կառուցապատողի նկատմամբ կառուցապատման ընթացքում հսկողությունը շատ ավելի հստակ եւ խիստ է, հատկապես այն մարմինների կողմից, ովքեր թույլ են տվել կառուցապատում իրականացնել, շատ հանգիստ կարելի է պարզել եւ կանխատեսել կառուցապատողի կողմից իրականացվող գործողությունների ընթացքը, հավանականությունը սնանկության եւ ցանկացած վտանգի դեպքում անմիջապես պետության կողմից միջամտել, կառավարել, թույլ չտալով, որպեսզի կառուցապատողը հասնի սնանկության։ Այո, շատ ճիշտ նշեցիք, այդ գործիքակազմը շատ կարևոր նշանակություն կունենա կառուցապատման կանխատեսելիության եւ գնորդների իրավունքների պաշտպանության տեսանկյունից, եւ մենք այնպես չի նման մեխանիզմ չունենք, օրինակ մենք ունենք սնանկության վտանգի վարույթը, որը որոշակի գործիք է ձեր ասած հենց ռիսկային իրավիճակները կառավարելու համար, պարզապես այդ գործիքը ոչ թե հանրային իշխանությունն է կիրառում, այլ մասնավոր անձը իր նկատմամբ, բայց այս իրավիճակում հաշվի առնելով կրկին կառուցապատման գործունեության առանձնահատկությունները, որովհետև այնի վերջո ճիշտ է մենք չենք կարող բացարձակ իմաստով այդպես ասել, բայց այսպես որոշակի սոցիալական բնակարանաշինության հետ կապված նաև որոշակի խնդիր է լուծել կամ լուծում դեռևս, եւ այդ տեսանկյունից պետությունն էլ իր
ուրեմն մասնաբաժինն ունի կարգավորման միանշանակ եւ ինչքան հստակ եւ որոշակի լինեն այդ կարգավորումները եւ ինչքան կառուցապատողի կամքից անկախ եւ մասնագիտական հենքի վրա դրվեն, այնքան ավելի ուրեմն կայուն կլինեն այդ հարաբերությունները, այսինքն դա նաեւ ձեր նշած վերջին տենդենսների համատեքստում գնորդներին վանող երևույթ է։ Եթե այդքան հեշտ է սնանկ ճանաչվել կառուցապատողի համար, որի արդյունքում այդքան դժվար է գնորդներին հասնել իրենց նպատակին, ապա ինչու նրանք ուրեմն գնան այդ ռիսկային գործարքներին, որովհետև երբ որ դեռևս չկար այդ նոր կոնցեպտը գնման իրավունքի, բավականին խնդրահարույց իրավիճակներ էին, որոնք ստիպեցին, որպեսզի պետությունը այդ նոր կառուցակարգը կամ օժանդակեցին կամ ստիմուլ հանդիսացան ամեն դեպքում։ Կառուցապատողի հատուկ հաշվի առկայությունը բավական նպաստավոր դեր ունեցավ, որ շատ շինարարություններ, կառուցապատումներ իրանք ժամանակի շուտ չավարտվեն կամ չսնանկանան եւ այլն, որը առաջ շատ ավելի շատ էր լինում։ Այո, միանշանակ այդ գործիքը գնման իրավունքի պայմանագրի եւ հատուկ հաշվի շատ կարեւոր էր ու բեկումնային եղավ ոլորտի համար։ Եվ շատ երկար ժամանակ կարծես թե այդ կանոնները պահպանվում էին։ Ես հիշում եմ Արամի այգում շենքեր կային, որոնք հենց նոտարի միջոցով մի բնականը 3-4 հոգու վաճառված էր։ Այո, նման դեպքեր կային, նույնիսկ քրեական գործ հարուցվեց։ Նաև լայնորեն լուսաբանվեցին եւ պետությունը որոշեց, որ պետք է միջամտել այդ հարաբերություններին։ Հիմա պետք է միջամտել, ինձ թվում է, որովհետեւ հիմա ինչպես նախորդ անգամ ստիմուլ եղավ միջամտելու, հիմա էլ մենք տեսնում ենք, որ այս ստիմուլը պետությունն ունի արդեն վերջի իրադարձություններով պայմանավորված նաև սնանկ կառուցապատողների սնանկ ճանաչվելու հանգամանքով պետությունը կրկին ունի ստիմուլ տվյալ իրավիճակին իր մասնակցություն ունենալու։ Իսկ ինչ եք կարծում, ապահովագրության ինստիտուտը այս հարցին օգնական չի կարող լինել, եթե ապահովագրվի օրինակ կառուցապատողի ռիսկը ժամանակին կառուցապատումը չավարտելու համար, ապահովագրվի գնորդների ռիսկը ժամանակին իրենց բնականը չստանալու համար։ Ընդհանրապես ապահովագրությունը, եթե մենք մի պահ վերանանք կառուցապատման ոլորտից կամ ընդհանրապես բոլոր ոլորտին, ինքը ունիվերսալ գործիք է, որով բոլոր, այսպես ասած, ռիսկերը կարող են չեզոքացվել։ Այստեղ կրկին իմ կարծիքով պետական քաղաքականության հարց է, պետությունը արդյոք ուզում է նման մոտեցում որդեգրել թե ոչ, իհարկե հիմա էլ եթե մենք նայենք բացառապես ապահովագրական հարաբերությունների կոնտեքստում, ապահովագրական ընկերությունները կարող են այդ ռիսկը ստանձնել, նման ռիսկ ապահովագրելու, սակայն ռիսկի ապահովագրության ռիսկի ստանձնումը ապահովագրական ընկերության համար, բայց դա կբարձրացնի շինարարության արժեքը, այդ թվում նաև բնակարանների արժեքը։ Ինչպես շինարարության արժեքը կբարձրացնի, այնպես էլ դրա համար ապահովագրական ընկերությունները պետք է իրավական ակտերում տեսնեն իրենց այդ երաշխիքները, այսինքն եթե նման իրավիճակները, այսպես իրավիճակները սնանկ ճանաչվելու նման հեշտ գործընթաց է կառուցապատողի համար եւ չկա այն կառավարելու արդյունավետ գործիքակազմ, ապա ապահովագրական ընկերությունները այդ քայլին չեն գնա, որովհետեւ դա կհանգեցնի բավականին մեծ ապահովագրական հատուցումներ վճարելու, ընդ որում չի բացառվում, որ նման մեխանիզմի նախատեսումը նաեւ ստիպի գնորդներին կամ կառուցապատողներին այդ գայթակղիչ առաջարկի պայմաններում այլևս իրենց բուն նպատակի հետևից չգնել։ Մի հարց ունեմ, որ շատ հաճախ լինում է այնպես, որ կառուցապատողները կառուցապատում են սկսում ոչ իրենց անունով, այլ իրենց հետ փոխկապակցված ընկերությունների միջոցով, հետո սնանկ են ճանաչվում, կարող են սնանկ ճանաչվել կամ ընկերություններն են հաճախ այդպես անում եւ շարունակում են մեկ ուրիշ ընկերությամբ այլի գործունեություն ծավալել եւ այլն եւ այլն։ Մենք անցած հաղորդմանը խոսեցինք կեղծ սնանկության մասին, դրա քրեական պատասխանատվության մասին։ Նման դեպքերում ձեր կարծիքով հնարավոր է, որ այլի կեղծ սնանկության հատկանիշներ լինեն եւ այլի քրեական պատասխանատվության հարց բարձրանա։ Տեսեք, այս իրավիճակը մի քիչ ավելի բարդ է, հաշվի առնելով այն կոմպոնենտը, որ ամեն դեպքում մենք գործ ունենք իրավաբանական անձի հետ, այսինքն առանձին սուբյեկտի հետ։ Իհարկե սնանկության մասնորենքը նախատեսում է նաև կանխամտածված սնանկության կառուցակարգ, երբ որ իրավաբանական անձի որոշումները կանխորոշող սուբյեկտների գործողությունների արդյունքում ձևավորվում է սնանկության հատկանիշները, ինքը իրավականից տարբերվող երևույթ է։ Բայց երբ որ մենք խոսում ենք այս իրավաբանական անձանց վարքագծի մասին, այստեղ մի քանի քայլեր կան, որpիսի մենք խոսենք կեղծ սնանկության մասին։ Եթե մեկ իրավաբանական անձը գործունեությունը ծավալում է եւ որոշակի փուլում սնանկ է ճանաչվում եւ իրական
հա, սեփականատերը իրական շահառուները այլ կազմակերպության միջոցով շարունակում են գործունեություն ծավալել, այստեղ բարդ է այդ վարքագծը գնահատել կեղծ սնանկության համատեքստում, որովհետև դրան նախորդող կոմպոնենտներն է հարկավոր գնահատել, բայց ես գտնում եմ, որ անկախ բարդությունից իհարկե գուցե այլ հանցակազմի հատկանիշներ հնարավոր լինի այդ վարքագծում գտնել, բայց անկախ բարդությունից նման իրավիճակները պետք է լինեն ուշադրության կենտրոնում։ Լավ, փորձենք հարցի ընդուծում տանք սկզբից, հա, ես քաղաքացի եմ, ուզում եմ բնակարան ձեռք բերել նոր կառուցվող շենքից։ Ինչ խորհուրդ կտաք, որ ես անեմ, ինչ քայլեր անեմ կամ ինչին ուշադրություն դարձնեմ, որ հետագայում հնարավորինս պաշտպանված լինեմ կառուցապատողի սնանկության ռիսկից։ Շատ լավ հարց տվեցիք։ Նայեք, եթե ամենասկզբում ենք սկսում, շատ կարևոր է հասկանալ ով է կառուցապատողը։ Առաջին կառուցապատողի անձը։ Անձը, այսինքն եթե հեղինակություն, գործառույթ, հեղինակություն, պատմությունը իր անցած, առաջին պրոյեկտն է, երկրորդ պրոյեկտն է, եթե առաջինը չեն նախորդները ինչ հաջողություն են գրանցել, որպես իրավաբան կարող եմ նշել նաև դատալեքս դատական տեղեկատվական համակարգում փնտրեն տվյալ սուբյեկտի հետ վեճերը, ինչ բնույթի վեճեր կան, թե չկան, պայմանները, օրինակ կարող է պայմանները շատ գրավիչ են, եթե պայմանները շատ գրավիչ են, ուրեմն պետք է մի քիչ ավելի զգույշ լինել։ Տվյալ իրավիճակում, այսինքն եթե իրենք տարբերվում են շուկայի սովորական պայմաններից, ապա անհրաժեշտ է օրինակ կենտրոնում քառակուսի մետրը $500 բնական են պատճառը։ Հա, դա ակնհայտորեն արդեն որոշակի խնդիրներ է առաջացնում կամ կասկած ողջամիտ, որ պետք է զգույշ լինել նման իրավիճակում։ Եվ ուշադիր լինել նաև գնման իրավունքի պայմանագրերին։ Իհարկե վերջին ժամանակներում, եթե համեմատենք նախորդ շրջանների հետ, ես անձամբ նկատում եմ այն տենդենսը, որ մեր քաղաքացիները արդեն ավելի ուշադիր են։ Կարդում են գնման իրավունքի պայմանագրերը եւ իրենց մոտ հարցեր են առաջանում այս կամ այն դրույթի վերաբերյալ։ Ընդ որում, ես նշեմ, որ սա բացասական երանգով չեմ ասում, որովհետեւ կառուցապատողը, երբ որ ինքը պայմանագիրը կազմում է, ցանկացած անձ, երբ որ պայմանագիր է կազմում, ենթագիտակցորեն պայմանագիրը պետք է պարունակի դրույթներ իր իրավունքների պաշտպանության կամ երաշխավորման համար։ Եվ երբ որ գնորդը կարդում է եւ հարցեր է բարձրացնում, դրանք միայն օգնում են կառուցապատողին, որպեսզի ինքը ապագայում երաշխավորվի հնարավոր վեճերից, որովհետեւ նման մեծ պրոյեկտի մեջ հնարավոր է, այսպես ասած, մանևրել եւ որոշակի խնդիրներ կարգավորել այնպես, որ դրանք գուցե կարճաժամկետ տեսանկյունից ֆինանսական առումով խնդրահարույց լինեն, սակայն երկարաժամկետ տեսլականում ավելի դրական ազդեն, եւ ես նաեւ կարող եմ նշել, որ կան նաեւ ոչ քիչ կառուցապատողներ, ովքեր ավելի կառուցողական մոտեցում են ցուցաբերում տվյալ հարցում, առաջարկները լսում են, քննարկում են, փոփոխությունները մտցնում են պայմանագրում, անուններ չենք տա, որ գովար չլինի։ Չէ, անուններ չենք տա, բայց կան եւ դա շատ լավ դրական ազդակ է, որովհետեւ նման երկարատև գործընթաց մտնելուց առաջ կամ այդ գործընթացում պետք է գոնե որոշակի ռիսկեր կանխատեսելի լինեն։ Գնորդների տեսանկյունից նաև ինչու ոչ, իհարկե եթե ամենասկզբում են մտնում այդ կոմպոնենտը չենք կարող գնահատել, բայց եթե որոշակի փուլ անց, ապա տեսնեն շինարարական աշխատանքների ընթացք, ինչ ընթացք ունի եւ ուր են հասել։ Եվ այդ հանգամանքները գնահատելով, որտեղ ավելի խորացված հանգամանքների գնահատումը նախ ժամանակային առումով, հետո նաև ոչ համաչափ, հա, բեռ կարող է համարվել անձի համար, այսինքն ֆինանսական վերլուծություններ անել եւ այլն, բայց սրանք այն ցուցիչներն են, որոնց միջոցով անձիկ կարող են պատկերացում կազմել իրենց հնարավոր ռիսկերի մասին։ Եվս մեկ ցուցիչ գուցե կարող է լինել նաև այն հանգամանքը, թե ովքեր են զբաղված տվյալ պրոյեկտի վաճառքով, հա, վաճառք իրականացնող կազմակերպությունների, եթե վաճառք իրականացնող կազմակերպությունների որոշակի հեղինակություն եւ ինքը ստանձնել է տվյալ պրոյեկտի վաճառքը, ուրեմն գնորդը կարող է ունենալ որոշակի, այսպես ասած, ողջամիտ ենթադրություն, որ ինքը տվյալ իրավիճակում ավելի քիչ ռիսկեր ունի։ Շնորհակալ եմ Արսեն, այս օպտիմիստական նոտայի վրա ավարտենք մեր հաղորդումը։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ ձեզ, որ այսօրվա մեր հյուրը Արսեն Հովհաննիսյանն էր, ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի դասախոս, իրավաբանական գիտությունների թեկնածու, BSC Group խորհրդատվական ընկերության հիմնադիր գործընկեր։ Իսկ դուք հետևեք մեր հաղորդումներին, Dignity-ն աշխատում է ձեր համար եւ չմոռանաք մեր տեսանյութի տակ թողնել ձեր կոմենտները եւ առաջարկները։ Շնորհակալություն, ստեսում։